seeds, you had them this sun, World War II, to sun is never was a second, we do not even make chain. Oh, the chance column, Verchi, Noemberi Tirva, very conk sample, Ghost Anguma. Անկումը հերապարապել, ինչ ասանշանակում ես համար, օգոստոսի սկսած, այս ցուցանիշները մեզ հուշում էին, որ պիտի որ գյուղատեսական ապրանքների առաջարկը նվազել կտրու, որը որ ավելացնելու է ըստ էության գյուղատեսական ապրանքների գնային ֆոնը, բայց արդյունքում մենք նոյեմբերի ցուցանիշներն ունենք, որտեղ որ մեծ կշիռ ունեցող գյուղատեսական սեզոնային ապրանքներ, ինչպես որ մենք ենք ասում, ըստ էության նույն գնային ցուցանիշների մեջ են, ինչ որ անցած տարի. Այսինքն ակնհայտ է, որ գյուղատնտեսության ոլորտում որոշակի վիճակագրական խնդիրներ կան, բնականաբար եղել են նաև տարվա ընթացքում ներջուղային խնդիրներ, որոնց մասին պատգամավորները բավականին խոսել են, ես չեմ ուզում դրանք անդրադառնալ, և ըստ էության, եթե համփոփ ենք, մենք մշտապես մեր կանխատեսումների ընթացքում նվազացրել ենք ես մեր գնաճային տարեվերջի ցուցանիշները, և արդյունքում տարեվերջին կունենանք ավելի ցածր գնաճ